Բարի երեկո, եթերում Մուամբերնը, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը, ԱՄՆ-ի Պետդեպորտամենտի գլոբալ հակակոռուպցիոն հարցերով համակարգողը կայցելի Վրաստան, Ռիչարդ Նիֆյուն կայցելի նաև Հայաստան, հանդիպումները տեղի կունենան հունվարի 15-ից 17-ը, կքննարկվի երկու երկրներում կոռուպցիայի դեմ պայքարում առկա ջանքերն ու մարտահրավերները, ինչպես նաև իրականացվելիք համագործակցության ոլորտները։ Վրաստանում նա կհանդիպի պետական պաշտոնյաների, հակակոռուպցիոն ինստիտուտների, քնչական մարմինների և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ։ Այսօր Շվեյցարիայի Դավոս քաղաքում կմեկնարկվի համաշխարհային տնտեսական համաժողովը, թվով 54-րդ համաժողովին կմասնակցեն ԱՄՆ-ի պետքարտուղար Անտոնի Բլինկենը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, մերձավոր արևելքի առաջնորդները, որոնք կքննարկեն Գազայում և Ուկրաինայում տիրող իրավիճակն ու պատերազմի դադարեցման հարցերը։ Ըստ ծրագրի Ուկրաինայի նախագահ համաժողովին կներկայանա հունվարի 16-ին, մինչ այդ տեղի է ունեցել Ուկրաինայի խաղաղության բանաձևի վերաբերյալ ազգային անվտանգության խորհրդականների հանդիպում, որին մասնակցել է Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարը։ Անդրեյ Երմակը խոսել է խաղաղության բանաձևի բանակցություններին Չինաստանի մասնակցության կարևորության մասին, քանի որ այս գործընթացը նպատակ ունի վերջ դնել Ռուսաստանի հետ պատերազմին։ Ռուսական օկուպանտների հերթական սադրանքը Ախմաջի գյուղում ապորինի ձերպակալվել է Վրաստանի քաղաքացի։ Տեղեկությունը տարածում է պետական անվտանգության ծառայությունը։ Միջադեպի կապակցությամբ միացվել են, ակտիվացվել են Եվրամիության դիտորդական առաքելության թեժգիծը Վրաստանի օկուպացված տարածքներում, ինչպես նաև օկուպացիոն գծի երկայնքով կատարված բոլոր ավերիչ գործողությունների պատասխանատվությունը կրում է օկուպացիոն ուժը, նշված է անվտանգության ծառայության հաղորդագրության մեջ։ Ընտրությունների համար նախապատրաստական շրջանը սկսվել է։ Ինչ վերակազմավորումներ են սպասվում ընդդիմադիր սպեկտորում։ Նոր միավորումներ, քննարկումներ և խորհրդակցություններ։ Կուսակցություններից ոմանք փորձում են ցույց տալ իրենց հեռավորությունը ազգային շարժումից։ Նորացված քաղաքորթի առաջին նիստը լելոք կուսակցությունում, կուսակցության քաղաքորթի նախագահը ընտրվել Բադրի Ջափարիձեն, Աննա Նացվլիշվիլին նրա տեղակալն է, իսկ Իրակլի Կուբրաձեն գլխավոր քարտուղարը։ Նրանց հայտարարության համաձայն լելո մոբիլիզացվել է երկրում փոփոխություններ անելու նպատակով։ Եվրահանձնարարականների իրականացման հարցը դեռևս արդիական է քաղաքական սպեկտորում։ Դեռևս պարզ չէ, կարողանան արդյոք իշխող թիմը և ընդդիմությունը համագործակցել և գալ ընդհանուր հայտարարի։ Ընդդիմությունը քննադատում է իշխանության ներկայացրած գործողությունների ծրագիրը, ըստ նրանց այն չի կարող արձագանքել առկա մարտահրավերներին, չի համապատասխանում առկա մարտահրավերներին։ Այնուամենայնիվ կառավարության ընդդիմախոսները իրենց պատրաստակամությունն են հայտնում միանալ աշխատանքային ձևաչափերին։ Վրացական երազանքը նույնպես պատրաստ է համագործակցության համար, թեև իշխող կուսակցությունից ասում են, որ չեն ակնկալում, որ ընդդիմությունը կաշխատի առաջարկությունների կատարման ուղղությամբ։ Ազգային շարժում խմբակցությունը հանդիպել է հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին, քննարկել են ապաուլի գարխացման հարցը։ Ընդդիմադիր մյուս պատգամավորների հետ նրանք երրորդ բաժնին ներկայացրել են սեփական կարծիքները։ Ազգային շարժման տեղեկություններով աշխատանքային գործընթացում կարևոր է մասնագիտական խմբերի ներգրավվածությունը։ Հանդիպմանը մասնակցող հասարակական կազմակերպությունների կարծիքով օլիգարխացման խնդիրը բարդ է և այն կարևորը ակտիվ աշխատանքի կարիք ունի։ Վրաստանում վիրուսներով վարակվածների թիվը գնալով ավելանում է։ Երկրում շրջանառվում են տարբեր տեսակի վիրուսներ։ Ավելացել են բուժհաստատություններ, դիմելիությունները։ Որոշ դեպքերում վիրուսն ուժեղանում է և բարձր վիրուսը արտացոլվում է բարձր ջերմությամբ, հազով և կոկորտի ցավով։ Այս փուլում գերիշխող տեսակը Ա վիրուսն է, այսպես կոչված խոզի գրիպը։ Մասնագետները ենթադրում են, որ դասադպրոցի մեկնարկից և շարժունակության ակտիվացմամբ վարակման դեպքերը էլ ավելի կավելանան, սակայն հավելում են, որ տակնաբալի ոչինչ չկա։ Հիմնական առաջարկություններն է կրել դիմակ և պատվաստվել։ Բժիշկները քաղաքացիներին, հատկապես խոցելի խմբի անդամներին խորհուրդ են տալիս պատվաստվել սեզոնային վիրուսների դեմ։
պատրաստման կետերից էլ նշում են, որ պատվաստանյութերի պաշարները բավարար են։ Երկրի արտաքին առևտուրն աճել է 12.5%-ով, 2023 թվականին տվյալները կազմել է 25 միլիարդ 500 միլիոն դոլար։ Ազգային վիճակագրության ծառայության տեղեկության համաձայն աճել է ինչպես ներմուծումը, այնպես էլ արտահանումը։ Մասնավորապես ամբողջ ժամանակահատվածում արտահանումը աճել է 9%-ով և կազմել 6 միլիարդ 100 միլիոն դոլարի։ Այս պահի համար այսքաններ կվերադառնանք գլխավորի ժամանակ առայժմ։